Բարի երեկո, եթերում երկրի հյուրասրահը, երկրի հյուրասրահը ես այսօր զրուցել եմ տնտեսագիտության թեկնածու Դավիթ Անանյանի հետ։ Պարոն Անանյան, բարի երեկո, շնորհակալ եմ իմ հրավեր ընդունելու համար։ Պարոն Անանյան, թեև ես ձեզ ներկայացրի որպես տնտեսագետ, բայց դա վստահ եմ, որ ձեզ չի կաշկանդում արդա, այդ էլ նաև ձեր քաղաքացիական դիրքորոշումը տեղ ունեցող գործընթացների, քաղաքական գործընթացներից, իհարկե տնտեսական թեմաներին ևս կանդրադառնանք։ Այսօր մեկնարկում է Միրզոյան Բայրամով հանդիպումը Բեռլինում, երկար դադարից հետո կարծես բանակցային գործընթաց է մեկնարկում, բայց այս գործընթացը մեկնարկում է պատերազմի սպառնալիքի տակ, որովհետև նախորդիվ թե Ադրբեջանը, թե Հայաստանի ղեկավարությունը, թե միջազգային հանրությունն ասում էր, որ Ադրբեջանը մեծ պատերազմի է պատրաստվում, ու դրանից հետո մեկ էլ բանակցություններ, ինչ սպասել։ Շնորհակալություն հրավիրելու համար։ Ինչ սպասել, ձեր հարցին պատասխանեմ, որ կարծեմ պետք է այդ հարցի պատասխանելուց առաջ մենք մի փոքր տեսնենք, թե Բեռլին մեկնելուց առաջ ինչպիսի ակնկալիքներ ունի ադրբեջանական կողմը, որը որ իրենց երկրի ղեկավարի շուրթերից հնչեց, կարծեմ երեք, հենց Բեռլին մեկնելուց առաջ, ըստ էության արտգործ նախարարին իր, այսպես ասած, հրահանգավորեց և ոչ միայն հրահանգավորեց սովորական աշխատանքային կարգով իրենց, այսպես ասած, կաբինետների ներքո, այլ նաև ըստ էության հրապարակային հրահանգավորեց Ալիևը, Ադրբեջանի նախագահ, ասելով, որ Հայաստանը պետք է բավարարի Ադրբեջանի բոլոր պահանջները, այլ ընտրանք գոյություն չունի։ Եվ եթե նաև մի փոքր հետ գնանք մի ոչ վաղ անցյալում, մի Վեհաժողովի ժամանակ, որտեղ թուրքալեզու պետությունների ղեկավարներն էին հավաքված և Ալիևը, այսպես ասած, ինքնամոռաց և տարված, ըստ էության արբեցած իր նախորդ հաղթանակներով և վերջերս վերընտրվելու իր, այսպես ասած, տպավորիչ հաղթանակով, անդրադառնալով Հայաստանին ասեց, որ այն երկրները, որոնք որ փաստացիորեն դեֆակտո անկախություն չունեն, պետք է այդ երկրներին ըստ էության քննարկել այդ երկրների պետականություն ունենալու հարցը։ Ես բառացի չեմ ասում, ես բանդակային եմ ասում, ըստ էության ինքը այդ միջավայրում բնորոշեց Հայաստանի Հանրապետությունը որպես դեֆակտո անկախություն չունեցող երկիր և նաև առաջ գնաց ասելով, որ Հայաստանը այսօր նոր տերեր է փնտրում իր համար։ Այո։ Տեսեք, եթե այս վերջի խոսույթը մեր ողերիմ հարևանի ղեկավարների շուրթերով և իրենց ցուցադրած վարքագծով մենք տեսնում ենք, թե ինչի է ձգտում Ադրբեջանը, բնականաբար է, որ մանկամտություն կլիներ, ինչ-որ մի դրական ակնկալիք ունենալ այսօրվա արտգործնախարարների հանդիպումից։ Թերևս պրոտոկոլի, այսինքն արձանագրային ինքը հանդիպում է, որը նախանշված է եղել նախկինում և ըստ էության կարող է նաև արևմտյան, այսօր արևմտյան հարթակներից հնչող կամ վերջերս Մյունխենյան Վեհաժողովից հետո ձեռք բերված անդրկուլիսային պայմանավորվածությունների շրջանակում դա կարևոր մի, այսպես ասած, հանդիպում է, որով կողմերը ըստ էության ցուցադրում են արևմտքի կողմից գծած սցենարի ինչ որ մի փուլային իրադարձության կատարումը կամ հանձնարարության կատարումը իրենց կողմից։ Բայց սա նշանակում է, որ արևմուտքը հավանաբար Ադրբեջանի դարձյալ մի բան զիջել է, որ Ադրբեջանը վերջապես համաձայնվեց գնալ արևմուտքի հովանու ներքո բանակցություն վարել։ Մենք հիշում ենք, որ Արցախյան դեպքից հետո անդադար բոյկոտվում էր սա։ Գիտեք, վերջերս, եթե մենք վերլուծենք, թե Ադրբեջանը երբ է գնում Եվրոհարթակներ, Ադրբեջանը ըստ էության Եվրոհարթակներ գնում է միայն այն պարագայում, եթե ունի նոր օրակարգ կամ նոր պահանջ արևմուտքից։ Եվ ըստ էության չի եղել մի դեպք, որ Ադրբեջանը նոր պահանջներ չունենալու պարագայում գնա եվրոպական հարթակներ։ Իհարկե, այդտեղ նաև արտաքին քաղաքականության հետ կապված որոշակի
Ռուսաստանին հաճոյանալու նաև այդպիսի վարկագից դրսևորելու շրջանակներում Ադրբեջանը ժամանակ առ ժամանակ մերժում է եվրոպական հարթակներում հարցեր կարգավորելու իր այդպիսի վարկագից դրսևորելուց կամ այդպիսի հավակնություններ ունենալուց, ըստ էության Ռուսաստանին հաճոյանալու կամ Ռուսաստանին ասելու, նաև շատ դեպքերում նաև բարձրագույն իշխանության այս կամ այն դերակատարի շուրթերից հնչում է, որ մենք ըստ էության մեր որոշումների կայացման հարթակները ըստ էության ռուսական հարթակներն են, այսինքն ոչ թե եվրոպական հարթակներն, այլ ռուսական հարթակներն են։ Հետևաբար կարծում եմ, որ այո, Ադրբեջանը եթե եվրոպական հարթակներում գնացել, մասնակցել է եւ ըստ էության նրանց գծված սցենարներով կամ օրակարգի շրջանակներում որոշակի գործողություններ է կատարել, նշանակում է մենք պետք է հստակ պատկերացնենք, որ ունի ակնկալիքներ, այդ ակնկալիքները շարադրվել են եւ դրվել են եվրո, այսպես ասած, արևմուտքի եվրոպացիների եւ արևմուտքի հավաքական արևմուտքի սեղանին, եւ ըստ էության ոչ թե կարող ենք վստահաբար ասել, որ դրանք ընդունվել են, այլ համենայն դեպս դրանք վերցվել են իգիտություն եւ դարձել են քննարկման առարկա։ Եվ քանի դեռ ներողություն, հավաքական արևմուտքը դրա վերաբերյալ միգուցե դեռ որոշումներ չի կայացվել, Ադրբեջանը որոշակի ռևերանսային վարկագից է դրսևորելու դեպի արևմուտքը, որպեսզի ըստ էության նաև հասնի իր վերջ, այլ այդ օրակարգից բխող այսօրվա պահանջների կատարմանը։ Հիմա տեսեք, սա երևի բանակցություններ առհասարակ չեն կարող բնորոշել, կամ եթե բանակցություն բառը օգտագործեն, կարող ենք միայն ասել, սա ուժի սպառնալիքի տակ բանակցություն է, որովհետև եթե դու գնում ես բանակցելու, դրանից առաջ սպառնում ես մեծ պատերազմով, նշանակում է դու ասում ես՝ «Արի բանակցի եւ մեր բոլոր պահանջները կատարի», ինչպես Ալևն է ասել, կամ լինելու է պատերազմ։ Եվ դու քո դիմացինին առհասարակ բանակցելու տեղ չես թողնում, եթե դու միջև բանակցությունը հայտարարում ես, որ ին բոլոր պահանջները պետք է կատարես, այսինքն նույնիսկ մի փոքր, հա, փոխզիջելու տեղ դու այլևս չես թողնում։ Հետևաբար Հայաստանը հերթական անգամ գնացել է ուժի սպառնալիքի տակ բանակցելու, որը միջազգային իրավունքի եւ հարաբերությունների տեսանկյունից առհասարակ ընդունելի չէ։ Արդյոք Հայաստանը չպետք է բոյկոտի այս բոլոր բանակցությունները, թե միևնույն է կամ մի տեսակետ, որ միևնույն է, որքան էլ ուժի սպառնալիքի տակ է առավելապաշտական դիրքերից, է միևնույն է երկխոսելը ամենաճիշտն է։ Գիտեք, երկխոսելը միշտ գրեթե միշտ ճիշտ է, որովհետև եթե կա զրույց, եթե կա խոսելու այդպիսի հնարավորություններ, այդ հնարավորությունները միշտ պետք է օգտագործել, բայց այն պարագայում, երբ որ խոսույթը ձևավորողը դու ես եւ ըստ էության ոչ թե խոսակցության մասնակից ես, այլ ըստ էության դիմացինի դրված օրակարգերը լսելու լսողի վարկագից ես դրսեւորում, այս դեպքում երկխոսություն պահպանելը կամ այդպիսի հարտակներում բանակցություն չագերտավոր կոչեցյալը, ինչպես դուք արդարացիորեն ասացիք, այդպիսի օրակարգով ընդեղ ներկայանալ թերևս այդքան պետք էլ չի։ Մի ուղղակի տեսեք, կա նաև այսպիսի, երևի թե այսօրվա իշխանության մոտ կա այդպիսի վախ, որ եթե որևէ բանակցային process-ներում իրենք որոշեն, որ բանակցային process-ները կանգնեցնում են, կամ որևէ բանակցային process-ներում կամ այդ գործողություններին չեն մասնակցում, ապա դրանով իրենք կհրահրեն Ադրբեջանին ավելի կոշտ ինչ-որ գործողություններ կատարելու։ Դա էլեմենտար վախ է, եւ պետք բոլորս էլ գիտենք, որ այսօրվա իշխանությունները ուղղակի պարզապես վախեցած են։ Վախեցած են եւ վախենում են թուրքական հավաքական Թուրքիայից, թե Ադրբեջանից, թե այսօրվա Թուրքիայի իշխանություններից։ Եվ գիտեք, Թուրքիան, եթե դուք նկատել եք, ինքը նաև բավականին երկար ժամանակ առաջ արդեն հետ է քաշվել եւ ինքը Հայաստանի հետ կապված որևէ քննարկումներ կամ Հայաստանին անմիջականորեն ուղղվող հարցադրումներ չի անում։ Գիտեք ինչի՞, որովհետեւ Թուրքիան ըստ էության այսօր գտնում է, որ Հայաստանը քաշային կատեգորիաների առումով իր քաշային կատեգորիայում չէ։ Եվ հետևաբար ինքը ոչ թե Հայաստանի հետ է խոսալու, այլ Հայաստանին ասում է՝ դու գնա եւ խոսիր իմ փոքր եղբոր հետ։ Եվ երբ որ փոքր եղբոր պահանջները կբավարարեք ամբողջ ծավալով, բավարարված կլինեն ամբողջ ծավալով, ես դեռ կմտածեմ, թե տարածաշրջանում Հայաստանը ունենալու է որոշակի դերակատարում, ունենալու է որոշակի, այսպես ասած, կարգավիճակ։ Դա ես հետո կքննարկեմ։ Այսօրվա փուլում, այսօրվա իրավիճակը այնպիսին է, որ Թուրքիան ասում է՝ դու գնա
Ադրբեջանի բոլոր պահանջները կատարի ամբողջ ծավալով։ Բայց դրա դիմաց Թուրքիան ըստ էության որպես տարածաշրջանային լիդեր պետություն ինքը որևէ երաշխիք Հայաստանին չի տալիս։ Եվ նաև հետևում է, որ իր փոքր եղբայրը ևս որևէ երաշխիք չի տա։ Երաշխիք, միակ երաշխիքը Թուրքիայի, դա սահմանը բացելն է մեզ համար։ Դա երաշխիք չէ, դա ըստ էության, այսպես ասած, ինչ որ ռևերանս է դեպի Հայաստանը, որ դուք կունենաք տնտեսական օգուտներ, եթե ես բացեմ սահմանը։ Դեռ հարց է, մեկ տնտեսական օգուտներ կունենաք, թե չէ։ Շատ մեծ հարցական կա, որովհետև տնտեսագիտության կանոններով, երբ որ դու տարբեր, նաև տնտեսության առումով տարբեր քաշային կատեգորիաներում գտնվող երկրների միջև սահմանը դու բացում ես, այդտեղ պետք է տեսնել, թե այդ երկիրը, որը որ տնտեսական պոտենցիալով անգամներով զիջում է ավելի հզոր երկրին, ըստ էության կլանվելու է տնտեսական առումով, թե չէ։ Շատ այսպես ասած տնտեսագետներ կան, որոնք որ մտածում են, որ առևտուրը կաշխուժանա եւ առևտուրը ըստ էության կծաղկի Հայաստանը եւ Հայաստան տնտեսական օգուտներ կբերի։ Այստեղի արտադրանքը։ Դե արդեն դուք ասեցիք այն, կանխեցիք այն, ինչ որ ես պիտի ասեի, այսինքն դա նշանակում որ Հայաստանը Թուրքիայի համար մի փոքր տարածք է, որը լրացուցիչ մի շուկա է, իր միջին կամ միջինից մի փոքր նույնիսկ բարձր որակյալ ապրանքները սպառելու համար։ Հայաստանը այլ կերպ տնտեսական առումով չի ենթարկվում, իսկ քաղաքական առումով Հայաստանի պետությունը ըստ էության թուրանական մեծ ծրագրի սպառնալիք է։ Ես չեմ պատկերացնում, թե այն վիճակում, երբ որ գտնվում է Հայաստանը, իսկ մենք բոլորս պատկերացնում ենք, չէ՞, որ մենք ըստ էության փաստացի գործնականում դե ֆակտո, ինչպես Ադրբեջանի նախագահն է ասում, եւ նա այդ առումով երևի թե ճշմարտությունն է ասում, մենք դե ֆակտո չունենք անկախություն արդեն, որովհետև որոշումները, որոնք կայացնում ենք մենք, որոնք կայացնում են մեր քաղաքական իշխանությունը ներկայացնող անձինք, ըստ էության թելադրված են որևէ բևեռի կողմից։ Եվ եթե թելադրվում են այս բևեռի կողմից, անպայման պետք է որոշակի համաձայնեցման գործընթաց կամ ինչ որ այդպիսի գործընթաց անցնի մյուսի մոտ, կամ մյուսին մերժելով մենք մյուսի մոտ ենք գրում, այսինքն մենք անկախ չենք, մենք մեր որոշումները քաղաքական, տնտեսական, աշխարհակաղաքական, տարածաշրջանային, նաև արտաքին քաղաքականության օրակարգի ձևավորման առումով մենք կորցրել ենք մեր անկախությունը։ Եթե ունեցել ենք նախկինում որոշակի անկախություն, մենք բացարձակ անկախություն չենք ունեցել երբեք, 30 տարիների ընթացքում էլ բացարձակ անկախ չենք եղել, բայց ունեցել ենք որոշակի անկախություն, եւ այդ անկախությունը մեզ թույլ է տվել, որ մենք որոշակի բևեռների շուրջ կամ բևեռների միջև որոշակի տատանողականություն դրսեւորենք եւ որոշակի փորձենք դիվիդենդներ բերենք մեր մեզ համար։ Պան Անանյան, հիմա այստեղ ես փորձեմ իշխանության հակադարձումը ներկայացնել։ Նրանք էլ իշխանության կողմից մեջ բերեմ նրանց, այսպես ասած, որ երկու կարծիքները հնչեն։ Նրանք հակառակը ասում են, հիմա մենք այնքան անկախ ենք, որ մենք կարողանում ենք օրինակ Ռուսաստանից երես թքել, ասել՝ դու մեզ մի թելադրի, մենք ինչ անենք։ Ժամանակին չենք ունեցել անկախություն ու եղել ենք օրինակ Ռուսաստանի ճորտը բոլոր առումներով, նաև կառավարման, ով պետք է իշխի, ով պետք է նախար նշանակվի, եւ մյուս բոլոր պաշտոններում։ Տեսեք, իրենց ասացի մեջ կա ռացիոնալ մի փոքր հատիկ, որը անմիջականորեն իմ ասացի հետ որոշակի բան է, համընկնում է կամ համադրվում է։ Ես ասացի, որ մենք այո, բացարձակ անկախություն չենք ունեցել։ Այո, բացարձակ անկախություն չենք ունեցել։ Բայց ճորտ ենք եղել։ Բայց մենք հիմա բացարձակապես անկախություն չունենք։ Եթե մենք այն ժամանակ բացարձակ անկախություն չենք ունեցել, այ հիմա մենք բացարձակապես անկախություն չունենք։ Այդտեղ կա որոշակի տարբերություն մեր կարգավիճակի։ Մենք ունեցել ենք որոշակի անկախություն եւ այդ անկախության շրջանակներում կարողացել ենք այս կամ այն որոշումները ընդունել, կարողացել ենք որոշակի ՆԱՏՕ-ի հետ որոշակի գործընկերային հարաբերություններ պահել, Ռուսաստանի հետ ունենալով ռազմավարական գործընկերոջ կարգավիճակ։ Իհարկե Ռուսաստանի ազդեցությունը թե տնտեսական, թե քաղաքական առումով եղել է շատ էական, այո, եղել է, եւ դրա համար եմ ասում, որ մենք բացարձակ անկախություն չենք ունեցել, բայց որպես անկախ երկիր կարողացել ենք որոշակի օրակարգեր ձևավորենք, որովհետև մի շատ կարևոր բան ենք ունեցել։ Մենք Արցախյան առաջի պատերազմը հաղթած երկիր ենք եղել, եւ այդ հաղթանակածի
այսպես ասած հետևանքը որպես կարգավիճակ մեզ, մենք կարողացել ենք այդ կարգավիճակից բխող որոշակի բարենպաստ գործողություններ կատարել մեր երկրի համար։ Բայց մենք 30 տարվա ընթացքում այո բացարձակ անկախություն չենք ունեցել եւ բնականաբար նաեւ 30 տարվա մեր այս վերջի 30 տարվա պատմությունը ցույց է տալիս, որ նաեւ մենք պետականա ստեղծ գործունեության առումով էլ բավականին շատ ծախողումներ ենք ունեցել։ Բայց դա կարծում եմ առանձին զրույցի թեմա է։ Եթե վերադառնանք ձեր ասած մեր ընդդիմախոսները թերևս այո կասեին, որ մենք երբեք չենք ունեցել անկախություն։ Մենք հիմա չունենք, բացարձակապես անկախություն չունենք, բայց նախկինում որոշակի անկախություն ունեցել ենք եւ մենք չունենալով բացարձակ անկախություն կարողացել ենք որոշակի օրակարգեր ձևակերպել եւ միջազգային հարթակներում այդ օրակարգերից բխող որոշակի գործողություններ կամ որոշակի վարկագիծ դրսևորել։ Դա մենք կարողացել ենք, որը այսօր իսպար բացակայում է։ Պարոն Անանյան, հիմա քանի որ խոսեցինք, որ օրինակ ընտրում ենք մի Բևեռի մյուսի հաշվին, հիմա սրա վառ օրինակը հայկական քաղաքականության մեջ դիտարկենք, մենք խոսում ենք Հապկի այդ հարաբերություններ սառեցելու մասին, հենց այն ժամանակ, երբ Ֆրանսիայից զենք ենք ընդունում, եւ հենց այն ժամանակ, երբ հայտարարում ենք, որ Ադրբեջանը մեծ պատերազմի է պատրաստվում, իսկ մենք գիտենք, որ ռազմավարական առումով համենայն դեպս մենք համագործակցում ենք Ռուսաստանի եւ Հապկի հետ։ Արդյոք ըստ ձեզ Հայաստանի իսկապես այդ գործընթացին է գնում, որովհետև Հապկնել է ասում, որ չենք հասկանում ինչ է ուզում Հայաստանը, որ սառեցնի կամ գուցե առհասարակ դուրս գա, որովհետև ըստ Հապկի կանոնադրության սառեցնել էլ նույնիսկ չկա, հա, ինչ է ցանկանում անել, ուսա ինչ հետևանք է հիմա լինելու։ Ես կարծում եմ, որ Մյունխենի վերահաջողվից հետո անդերկուլիսյան բաների զրույցների եւ այսպես ասած հանձնարարականների շրջանակներում ես կարծում եմ, որ հավաքական արևմուտքը արդեն հայաստանյան իշխանության առջև դրել է պահանջ, որ եթե երկար ժամանակ դու փորձում ես մեկ էստեղ, մեկ այնտեղ խաղերով փորձես ռուսներին այդքան շատ չնեղացնելով, բայց միաժամանակ նաև ցույց տաս, որ դու ուզում ես բևեռ փոխես գազ դեպի արևմուտք, հիմա արդեն գործոն քայլեր կատարելու ժամանակն է եկել, եւ դրանից հետո շատ արագացված տեմպերով դե Ֆրանս 24-ի եթերում, նաև այդ Ֆրանսիայի այցելությունից հետո, Ֆրանս 24-ի եթերում այդ հարցազրույցի ժամանակ այդ արտահայտությունը, որ մենք սառեցրել ենք, կամ եթե կարող էր ասել, որ մենք արդեն սառեցնելու ենք, որոշակի գործ, մենք սառեցրել ենք մեր հարաբերությունները եւ այլ եւ այլ։ Դրանք ըստ էության հանձնարարություններ, որ ինքը պետք է կատարեր, այսինքն պետք է զարգացումներ, արևմուտքին պետք է զարգացում։ Եվ կարծում եմ, որ նաև համ արևմուտքը, համ Ռուսաստանը արդեն երկար ժամանակ հոգնել էին այս անորոշ վարկագծից։ Իսկեն եթե դու արևմուտքի տեսանկյունից եմ ասում, եթե դու հակառուսական տրամադրվածություն ունես եւ քո հանրությանը պատրաստում ես, որ մենք պետք է ռուսական բևեռը փոխենք արևմտյան բևեռով, ուրեմն պետք է գործուն քայլեր ցուցադրես եւ այդ գործուն քայլերից մեկը հենց օրինակ Հապկն է։ Տեսեք, Կաբլիցի մենք չենք ասում, որ Ֆրանսիայից պետք չի զենք ձեռք բերել։ Բնականաբար դա բոլոր երկրների, բոլոր նաև մեր երկրի որոշելքն է։ Նաև կարծում եմ, որ մենք ունենք բավարար չափի մասնագիտական կարողություններ, ռազմարդյունաբերական, նաև պաշտպանության նախարարության ներսում, կարող է նաև լուծելի լինել, օրինակ, մեր ներքին հայրենական կառավարման համակարգեր ունենալու շնորհիվ կարող է տարբեր երկրների արտադրության զենք զինամթերքը համատեղվել մեկ ռազմական կոնյուկտուրայի, այսպես ասած, շրջանակներում, իշքա ռուսական զենքի հետ միասին, ֆրանսիական զենք եւ այլ ինտեգրվի։ Այստեղ կան ուղղակի շատ ավելի պրոտոկոլային բաներ, որ միգուցե ասենք որոշակի գաղտնիքներ պետք է բացահայտվեն եւ այլ եւ այլ, դա բանը չգնանք, ուղղակի ֆիքսենք, որ մենք այո, կա որպես երկիր կարող ենք ձեռք բերել նաեւ օրինակ ֆրանսիայի զենք։ Կարող ենք ձեռք բերել Հնդկաստանի զենք։ Հնդկաստանից զենք ձեռք բերելու որոշումը կայացրել ենք, մեր ինքնիշխան իրավունքն է, բայց նաև պետք է դրա անբարենպաստ հետևանքներ օրինակ ունենանք։ Հնդկական զենքը ինքը փորձարկվել է, փորձարկված չէ, ինքը ինտեգրման հետ կապված խնդիր ունի, խնդիր չունի, դրանք բաներ են, որ զենքի ձեռք բերումը բևեռ փոխելու հետ այդքան չի առնչվում։ Բևեռ փոխելու հետ առնչվում է Հապկի հետ օրինակ որոշակի հարաբերությունների սառեցում։ Հիմա դուք գիտեք, որ մոտորերս կարող է ժամանակագրական առումով չկարողանամ ճիշտ օրը ասեմ, բայց Հայաստան է գալու կամ եկել կամ գալու Հապկի քարտուղարը, Հապկի քարտուղարը գալու է,
Հիմա մենք հապկի քարտուղարի այստեղ ընդունելությունների մակարդակից կհասկանանք, ինչ են պատասխանել։ Ըստ էության հայաստանյան իշխանություններին ինչպիսի հանձնարարականներ է տրվել ու այդ հանձնարարականների ներքո ինչպիսի Այո, դա հապկի սահմանը անցնում է, որովհետև օրինակ Ալեն Սիմոնյանն էլ մեկնաբանում է, ասում է Զվարթնոցից ռուս սահմանապահներին այո պետք է հանենք, թեև ասում է իմ մասնավոր կարծիքն է սա, ու ասում է ինչ են անում ռուսները մեզ համար, մեր սահմանը չեն պաշտպանում, մենք կպաշտպանենք, Արցախից ժողովրդին պարզապես ուղեկցեցին, որ դուրս գան, հիմա էլ ինձ և ձեզ նկատի ունի լրագրողներին օգնելու են, որ մենք պարզապես Զվարթնոցից դուրս գանք Հայաստանից։ Հիմա այս բոլոր խոսույթները հաջորդել են այդ ձեր ասած Մյունխենյան հանդիպումներին և ուր է տանում այս գործընթացը Ռուսաստանի ոչ միայն հապկի, այլ առհասարակ Ռուսաստանի, որովհետև Նիկոլ Փաշինյանը, երբ խոսում էր օրինակ ռազմաբազան դուրս բերելու մասին, ասում էր, սա ուրիշ պայմանագիր է, հա, հապկի հետ կապ չունի, մենք կարող ենք հապկի հետ սառեցնել, բայց այնտեղ թողնում ենք, որ ռազմաբազան մնա, բայց հիմա իրենք խոսում են, որ մեզ առհասարակ ռուսամնապեղներ պետք չեն, պետք է Զվարթնոցից գնան և այլն։ Դրանք նաև արդեն իրար հետ խոսեցինք, ըստ էության այդ արևմտյան ճակերտավոր ասած հանձնարարականների շրջանակներից բխող վարկագիծ է դրսևորվում, ու պետական իշխանական տարբեր կալիբր ունեցող քաղաքական գործիչների, ու քաղաքական գործիչները գիտ արտահայտության համար մի քիչ ավել ստացվեց, լավ, տարբեր կալիբրի քաղաքական իշխանության մասնակիցների շուրթերից կարող են տարբեր բաներ հնչել, այո, դրա շրջանակներում մի այստեղ մի շատ կարևոր բան կա, մենք ինչքան էլ որ այսօր Ռուսաստանի հակառուսական տրամադրություններ են ցուցադրում մեր իշխանությունները եւ որոշակի նաեւ հանրության մոտ այդպիսի տրամադրություններ են փորձում, այսպես ասած, զարգացնել, արմատավորել եւ այլ եւ այլ հանրության ներքո, մենք դեռ չենք դարել Ռուսաստանի համար թշնամի երկիր։ Դեռ չենք դարել թշնամի երկիր։ Մենք մի երկիր ենք Ռուսաստանի համար, որը հակառուսական տրամադրություններ ունի, որը ռևերանսներ է անում դեպի արևմուտք, նույնիսկ եթե Ուկրաինայի նախագահ Զելենսկին գա Հայաստան եւ գնա, դա շատ մեծ, այսպես ասած, հարված կլինի ռուս-հայկական հարաբերությունների մեջ, բայց դեռևս դա էլ չի լինելու այն սահմանագիծը հատելը, որ մենք անհասկանալի և հակառուսական մեր տրամադրությունները վերածենք Ռուսաստանի բնորոշմամբ, մենք դառնանք բնորոշվում որպես թշնամի երկիր։ Պան Անանյան, բայց մենք կարծես ուզում ենք այդ գիծը հատել, ոչ թե Ռուսաստանի, շատ մոտ ենք դրան, Իրանի հետ, որովհետև մենք գիտենք Իրանի կարմիր գծերը շատ հստակ են, իրենք ամեն անգամ սահմանում օտարուժերի ներկայություն չլինի եւ այլն, երեք հայկական ժամանակը գրում է, որ Ֆրանսիայի հետ մենք պայմանավորվել ենք հետախուզական տվյալներով փոխանակվել Իրանի սահման Թուրքիայի, Ռուսաստանի, Ադրբեջանի, հետո հերացրին այս նյութը եւ որքան էլ շատերը հորդորում են լրատվամիջոցներին չտարածել, այնուամենայնիվ սա դրել է Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող թերթը, հետո հերացրել է համենայն դեպս ինչ-որ մի բան եղել է, որ դրել է, կամ եթե նույնիսկ ոչինչ չկա սրատակ, երբ սա դրվում է, արդեն իսկ սա ազդակ է գնում Իրանին, Ռուսաստանին ու հիմա մեր թշնամի պետությունները, ինչպես դուք եք ասում, ողերիմ բարեկամները, շատ ակտիվ այս ամբողջը օգտագործում են ներդեմ։ Ես ասացի ողերիմ հարևաններ։ Հարևաններ, հա, ներողություն եմ խնդրում, ողերիմ հարևաններ շատ ակտիվ սա օգտագործում են ներդեմ, նշելով, որ մենք փորձում ենք տարածաշրջանը դարձնել պայթունի կետ, մենք փորձում ենք արևմուտք բերել, դառնալ արճակատման կենտրոն, արևմտյան զորքեր ենք վերում, զինաթափեք հայկական բանակը, այս կոչերը շատ ակտիվն են անցկարողության հիմքում են եւ մենք նման տեղեկատվական ինչ-որ արտահոսք ենք անում, որը չգիտենք իրականության հետ կապ ունի թե չունի։ Տեսեք, այն ինչ որ դուք ասեցիք, դա այսօրվա իրականության հենց բնորոշումն է։ Այո, մենք թերևս մեր ողերիմ հարևանները, այո, ինչպես մենք բնորոշեցինք իրար հետ մեր Ադրբեջանին եւ Թուրքիային, հավաքական թուրքերին, այո, իրենք ասում են, որ Հայաստանը տարածաշրջանը դարձնում է պայթունավտանգ։ Այս առումով ես մասնակիորեն համաձայն եմ իրենց հետ, բայց պայթունավտանգ ոչ թե Հայաստանն է իր գործողություններով, իր վարկագծով, այլ նաև բնականաբար իրենց վարկագծից բխող գործողություններով, այսինքն այստեղ տարածաշրջանը պայթունավտանգ դարձնելու միակ բնականաբար, այսպես ասած, պատասխանատուն մենք չենք, այլ պատասխանատուն Ադրբեջանն է, Թուրքիան, որոնք իրենց գործողություններով ես հետ եմ ուզում ասեմ, այո, բայց իրենք ըստ էության լինելով այս հակամարտությունում
փաստացի Ադրբեջան լինելով հաղթող կողմ, իսկ մենք գիտենք, որ հաղթող կողմը ըստ էության նաև բանակցությունների, նաև զրույցների, միջազգային հանրության, միջազգային քաղաքական հանրության մոտ ընկալվում է իր ցանկություններով եւ իր, այսպես ասած, բաներով, պահանջներով, իրենք այդ առումով ճիշտ են, որովհետեւ մենք մեր անհերատես եւ մեկը մեկից հակասող գործողություններով Հայաստանը դարձրել ենք տարբեր շահերի բախման կետ։ Ես մի առիթով ասել եմ, որ ըստ էության Հայաստանը սիրիացրել ենք մենք մեր անհերատես գործողություններով։ Այսինքն Հայաստանում այստեղ կան տարածաշրջանային շահեր, ոչ տարածաշրջանային շահեր, Հայաստանից ակնկալիքներ ունեն բոլորը, ընդ որում Հայաստանը ոչ մեկի համար բարեկամ երկիր չի։ Նույնիսկ Ֆրանսիան, որ մենք գովերգում ենք, այո, Ֆրանսիայի ժողովուրդը բարեկամ ժողովուրդ է, բայց Ֆրանսիա պետությունը ինքը ևս այս գործողություններով իր շահն է հետապնդում։ Ընդ որում Ֆրանսիան երկու դեմքով է հանդես գալիս, համ հավաքական արևմուտքի, այսպես ասած, էմիսար, նաև որպես Ֆրանսիա իր շահերն ունի։ Հետևաբար Ֆրանսիան իր շահերն ունի։ Ամերիկան բնականաբար իր շահեր ունի, Ամերիկայի շահերը այստեղ Ռուսաստան եւ Իրան, ինչպես դուք ասեցիք։ Եվ ըստ էության, երբ որ մենք մեր վարկագծով հավաքական արևմուտքին հրավիրում ենք այստեղ եւ մերժում ենք Ռուսաստանին, դա նշանակում է, որ մենք դարձում ենք պայթունավտանգ այստեղ եւ հրահարում ենք պատերազմ։ Թուրքերը, Ադրբեջանը շատ մեծ, այսպես ասած, ախորժակ ունենալով եւ հավանականությունը մեծացնում ենք հերթական ռազմական գործողությունների, որի պատճառով կամ որի արդյունքում Ռուսաստանը մեզ չի օգնելու, որովհետեւ մենք ռևերանսներ ենք արել հակառուսական, արևմուտքն էլ բավարարվելու է հորդորներով։ Այսա ես կարծում եմ, որ նաեւ կարող է անդրկուլիսյան պայմանավորվածություններ կան արդեն Ալիև Փաշինյան որոշակի զրույցների շրջանակներում։ Միգուցե այն, ինչ որ պետքա տրվի Ադրբեջանին, պետք է ռազմական գործողությունների քողի ներքո տրվի, որտեղ որ Ռուսաստանը որպեսի չմիջամտի, պետք է Ռուսաստանին հերրու պահել այս ամեն ինչից եւ մեր գործողություններով իջիկ դարձնել նրա, օրինակ, չգիտեմ, ենթադրենք կամ ենթադրյալ ցանկությունները, աջակցության ցանկությունները դեպի Հայաստան։ Սրանք, գիտեք, այս ամեն ինչ, ինչ որ ասում եք, սրանք բոլորը վերլուծությունների արդյունքում են գալիս դրան։ Բայց բոլոր վերլուծությունները տանում են նրան մի շատ կարճ, այսպես ասած, բանաձևի։ Մեր քաղաքական այսօրվա իշխանությունները իրենց անհերատես քայլերով մեր երկիրը դարձնում են պայթյունավտանգ։ Պան Անանյան, հասցնենք մի փոքր խոսել նաև տնտեսությունից, որովհետև ձեզ հետ հանցագործություն է հանդիպել եւ այդ մասին չխոսել, որպես պետական եկամուտի կոմիտեի նախկին նախագահ, թեև ես ձեզ այդպես չներկայացրի, այնուամենայնիվ ձեր տեսակետը շատ հետաքրքիր էր այս վերջին արտագնա աշխատանքի հետ կապած հարկային փոփոխություններում, դուք դա արդեն հայտնել եք ձեր տեսակետը, չգիտեմ, հեռուստատողները, եթե չեն լսել, կարող եք շատ կարճ դարձյալ ներկայացնել, բայց ես կարճ ձևակերպ եմ, որ դուք կողմեք, որ նրանք այդ դրույքաչափի տարբերությունը, որը, չգիտեմ, ենթադրենք Ռուսաստանում մուծում են, հետո գալիս են, այստեղ նույնպես վճարեն, որպես պատասխան դուք քաղաքացի հարկ վճարեք։ Հիմա եթե սա մենք համարում ենք ճիշտ մոտեցում, ինչու պետական եկամուտների կոմիտեն հետ նահանջարեց եւ հայտարարեց, որ մի առժամանակ սա կասեցվում է, այսինքն թողնում ենք, որ վճարեն այնպես, ինչպես որ վճարել են, այսինքն եթե այնտեղ վճարել են, այստեղ չեն վճարում, օրենսդրական փոփոխություն են մշակում, իսկ հետո երբ լինի, ինչպես իրենք են ասում, մինչև 2026 թվականը ամբողջ այդ հարկային բարեփոխումների փուլային փաթեթը գա իր ամբողջական տեսքին, մենք արդեն կմտածենք գուցե նրանց արտագնա աշխատանքի մեկնողների համար որոշակի առանձնահատկություններ սահմանենք, այսինքն դարձյալ ինչ որ խոստում է, որ գուցե նրանց դեպքում ինչ որ առանձնահատկություն լինի, ինչով է ըստ ձեզ այս հետ նահանջը պայմանավորված, խնդրեմ։ Նա ցավում եմ, որ պետական եկամուտների կոմիտեն ձեր բնորոշմամբ հետ կայել է կատարել, թերևս այդտեղ հարցեր կան, որոնց վերաբերյալ կարելի է իրավական առումով որոշակի պարզաբանումներ տալ, որովհետև եթե մենք
պետքա հարկերի համադրելության հարց քննարկվի, ասենք մեր մոտ եկամտային հարկ է, ռուսների մոտ եկամտահարկ է։ Մեր մոտ եկամտային հարկի մեջ կա նաև սոցիալական վճարի բաղադրիչ, այնտեղ սոցիալական բաղադրիչը չկա եկամտահարկի մեջ առանձին։ Այս առումով այո, կարծում եմ որ հնարավոր էր եւ երևի թե ճիշտ կլիներ ինչ որ բանավեճ անել եւ ներողություն քննարկումներ անել եւ որոշակի փոփոխություններ անել օրենսդրության մեջ։ Բայց սառեցնել, չհարկել կամ որևէ հետնան չկատարել, ես ցավում եմ, բայց կարծում եմ, որ այստեղ ոչ թե պետական եկամուտների կոմիտեն է հետ քայլ կատարել, այլ այսօրվա քաղաքական իշխանությունը, որովհետև մենք գիտենք, որ շատ դեպքերում տնտեսական տնտեսությանն առնչվող թեմաների շուրջ որոշումը կայացնելիս, այո, քաղաքական, այսպես ասած, ուժերը կամ քաղաքական էլիտան դառնում է շատ զգայուն։ Եվ մենք բոլորս գիտենք, որ օրինակ հարկաբյուջետային քաղաքականության արդյունավետության հետ կապված նաև հակադարձ համեմատական է քաղաքական կոնյուկտուրան, որը որ ըստ էության սովորաբար սովորական պայմաններում, ոչ արտասովոր պայմաններում, սովորական պայմաններում նախընտրական որոշակի խոստումներ, նախընտրական կամ ընտրություններից ընտրություն այնպիսի, այսպես ասած, ռեֆորմներ է իրականացնում, որոնք ավելի շատ կարճաժամկետ բաներ կապահովեն։ Այս դեպքում կարծում եմ, որ քաղաքական իշխանությունը ուղղակի էլեմենտար ձևով վախեցավ, որտեղ ցանկացած ժողովրդական որևէ ընդվզում այսօր կարող է կայծի բան առաջացնել, այսինքն ակսելերացիա անի եւ մեծ կրակ առաջացնի։ Ես կարծում եմ, որ ցավոք սրտի պետական եկամուտների կոմիտեի իմ գործընկերների կողմից չի առաջադրվել այդպիսի հետքայլը, այլ այսօրվա քաղաքական իշխանության։ Հետևաբար դա տնտեսական իրավիճակից բխող որոշում չէր, այլ քաղաքական վայրերումներից վայրերումներ չհրահրելու պահանջարկ էր քաղաքական իշխանության կողմից։ Այսինքն, մեզ համար այդ սոցիալական բաղադրիչ կամ պահանջմունք, այսպես ասած, ֆիզիոլոգիական շարունակում է մնալ առաջնահերթը մեր հասարակության համար, միակ խթանը, որ մարդկանց կստիպի դուրս գալ, ըմբոստանալ, ընդվզել, որովհետև մենք տեսնում ենք նույն հետքայլը նաև տրանսպորտի նախագծի հետ կապված։ Մի անգամ ես հաղորդման ժամանակ ասի տպավորություն է, որ իշխանության բանալին այդտեղ է, այսինքն ով տրանսպորտի գինը կթանկացնի, կիշխանազրկվի, եւ հակառակ ով չի թանկացնի, կթողի, կպահպանի իր իշխանությունը, որովհետեւ մենք հիշում ենք նաեւ նախորդ ցույցերը եւ այն, եւ այս անգամ էլ ինչպես նույն մարդիկ ասացին, նորից դուրս ենք գալու պայքարի։ Հիմա սա շարունակում է մնալ մեզ համար միակ շարժիչ ուժ, որով կարելի է օրինակ անել իշխանապողություն։ Այո։ Այո, դուք շատ ճիշտ բնորոշեցիք, ես ուզում եի շարունակել, որ այսօրվա քաղաքական իշխանությունը ըստ էության պատկերավոր ասած հերշեջի դերակատարում ունի։ Իսկան ինքը այդ բանի մանը վերցրած հրշեջի, այդ ինչ բալոն են ասում դրան, մի փոքր մոռացա դրա հայերեն բառը, վերցրած եւ նայում է, թե հանկարծ թե բանի հասարակական, հանրային, սոցիալական կամ որևէ դրդապատճառներով ինչ որ օջախ կրակի եթե կա, շատ արագ հագցնի, որպեսզի դա չդառնա իրեն սպառնացող կամ իրեն քաղաքական բանից, իշխանությունից զրկելու հավակնություն ունեցող շարժման հանկարծ չվերացի։ Հետևաբար կրկին ասեմ, որ տնտեսական կամ տնտեսության առնչող որոշումներն էլ այսօր ցավոք սրտի այդ նույն տեսանկյունից կամ այդ նույն պրիզմայով են նայվում, այդ տեսանկյունից են որոշումները կայացվում։ Պան Անանյան, հարկաբյուջետային քաղաքականության ինչ գնահատական կարող ենք տալ կողքից նայողի համար, ոչ մասնագետ, օրինակ իմ համար։ Կարող եմ սա բնորոշել ինչ որ ագրեսիվ հարկաբյուջետային քաղաքականություն, ելնելով նրանից, որ, չգիտեմ, այս եկամտահարկի հետ կապված հայտարարությունները, որ հարկ վճարող քաղաքացին դա հերոս են դվում, այս հայտարարությունը արվում է մինչև այդ փոփոխությունները, այսինքն մարդկանց գիտակցությունով դու փոխում ես, որ դու հերոս ես, հետո արդեն դա նոտարները, փաստաբաններն էին դժգոհում, որ իրենց բերում են ընդհանուր հարկման դաշտ, արդեն ավելացված արժեքի 20%-ի չափով պետք է հարկվեն, եւ իրենք էլ ասում էին, մեր ծառայությունների գներն են բարձրանալու եւ այլ։ Սա ագրեսիվ հարկաբյուջետային քաղաքականություն է, թե սա նորմալ է։ Ու հարկաբյուջետային այս դեպքում մի քիչ ձեռնպակը մնամ, հարկային քաղաքականություն կասեմ, ինքը ագրեսիվ հարկային քաղաքականություն չի, դա ուղղակի սովորական որոշումների կայացման հերթական կամ հաջորդական քայլերն են իրականացվում։ Նույն ձեր ասած նոտարների հետ կապված, ըստ էության մենք ժամանակին էլ որթեգրել ենք այնպիսի քաղաքականություն, որ այլընտրանքային համակարգերից չօգտվեն պրոֆեսիոնալ ծառայություններ մատուցողները,
որովհետև միկրոձեռնարկատիրության դաշտում գտնվելը կամ շրջանառության հարկի դաշտում գտնվելը ըստ էության պրոֆեսիոնալ ծառայություններ մատուցողները մենք ժամանակին այդպիսի ընդհանուր մեթոդաբանական մոտեցում ունենք։ Սրանք մեր ժամանակ եւ կարամ ասեմ հարկային քաղաքականություն այսօր իրականացումը հաջորդական հերթական քայլեր իրականացնելու ճանապարհով է գնում։ Իսկեն ոչ մի նոր բան կամ ագրեսիվություն չկա այստեղ։ Այդ միջոց 26-ի փաթեթն էր, ինչպես հիմապիկը ասում է։ Բոլորը, ուղղակի մի բան կա այստեղ, տեսեք, ռեֆորմները կամ հարկային փոփոխությունները կամ հարկային քաղաքականության մեջ փոփոխությունները, եթե կատարվում են քաղաքական իշխանությանը անվստահության խորը մտնոլորտում, դրանք միշտ սվիններով են ընթանում, հասկանում եք։ Ես սա պետք է իմանալ, որ նույնիսկ ամենալավ ռեֆորմը, որ դու այսօր անես, դա սվիններով ընդունվելու, ինչու՞, որովհետև ռեֆորմի կրողները, այսինքն այդ այսպես ասած փաստացի շահառուները, ճակերտավոր ասած, որոնց վրա որ պետք է ազդի, այսինքն ազդակիր շահառուները, իրենք ունեն խորը անվստահություն այսօրվա քաղաքական իշխանության նկատմամբ։ Հետևաբար, քաղաքական իշխանությունը ցավոք սրտի ներկայացնող հարկաբյուջետային քաղաքականության համար կամ հարկային քաղաքականության համար պատասխանատու պրոֆեսիոնալների գործունեությունը այսօր գնահատվում է հարություն քաղաքական իշխանություն անվստահության այդ մթնոլորտի ներքո։ Սա է կարևոր։ Այսինքն հարկային քաղաքականության փոփոխությունները, որոնք առաջարկվում են, դրանք տրամաբանական են, դրանք հասկանալի են, դրանք ժամանակին որոշում ժամանակին են որոշում կայացել, որ այդ ճանապարհով պետք է գնա հարկային քաղաքականությունը, ուղղակի այսօրվա քաղաքական այս խորը ճգնաժամի պայմաններում ռեֆորմները կամ հարկային փոփոխությունները չեն ընկալվում։ Հիմա այ ձեր ասած անվստահության մթնոլորտի հետ կապված ամարտիկ ասում են մեզնից հարկում եք, որ հետո դա գնա այդ պարգևավճարների եւ այլնի ֆոնդ։ Ես ուզում եմ հասկանալ առհասարակ ձեզ համար օրինակ տեսանելի այս հարկային եկամուտները ուր են գնում, որովհետև հրապարակվել էր նախորդ տարեվերջին, եթե չեմ սխալվում, ցուցանիշ, որ հարկային եկամուտները 2022-ի համեմատ 23-ին աճել էին 15.4%-ով, հետո նշվել էր, որ 2017 թվականի համեմատ պետական բյուջեի եկամուտները գրեթե կրկնապատկվել են։ Ուր են այս հարկային եկամուտները գնում եւ վերջերս պետական եկամուտների կոմիտեն իր պաշտոնական էջով տարածել էր կառավարության այն տեսանյութը, որտեղ նշվում էր, որ 2024-ից 26 թվականին նախատեսվում է իրականացնել մեծածավալ կապիտալ ծախսեր ու նշել էին, որ 2026 թվականին դրանց կշիռը ՀՆԱ-ում հասնելու է 6.6%-ի, նախորդ տարվա 5.9%-ի փոխարեն։ Ես ենթադրելով, որ սա տարածել է պետական եկամուտների կոմիտեն, մտածել եմ, որ սա հասարակությանը ուղերձ է, որ այդ հարկային եկամուտները գնալու են դեպի կապիտալ ծախսերի իրականացում եւ այլն, ձեր մեկնաբանությունը։ Ու հարկային պետական կոմիտեն հարկային վարչարարության համար պատասխանատու մարմին է, եւ ման չունեմ ասել, եթե հարկային պետական կոմիտեն որոշել է, որ նաեւ հարկաբյուջետային քաղաքականության առումով պետքա ժողովրդին ներկայացնի, թե օրինակ միջնաժամկետ ծախսային ծրագրերով կամ ասենք 21-25 թվականների բանի կառավարության ծրագրով նախատեսված ինչ ցուցանիշներ են հասնելու, 5, 9 ու 6 այդքան իրարից չի տարբերվում, բայց կանխատեսվում է, որ օրինակ եթե մենք այսօր 24 թվականի համար համախառ ներքին արդյունքի ցուցանիշ են գնահատել 10.5 տրիլիոն եւ 26 թվականի դրությամբ շուրջ 15 տրիլիոնի շրջանակներում են գնահատում, որ ինքը կլինի, մի քիչ ավել ասեցի, ոնց որ 14.5, ապա 14.5-ի 6.6%-ը բավականին պատկառելի գումար է։ Բայց տեսեք, պետական եկամուտների կոմիտեն չի պատասխանատու մարմինը չի հարկաբյուջետային քաղաքականության իրականացման։ Ես ավելի շատ կտեսնեի ֆինանսների նախարարության մեր գործընկերները ինչպիսի վերլուծություններ ունեն, եւ այդ վերլուծությունները, ինչ որ պետական եկամուտների կոմիտեն հրապարակել է, ինչպես որ դուք ասեցիք, չէ, դրանք ըստ էության կրկնորդում են ֆինանսների նախարարության ուղերձային ցուցանիշները։ Ես ընդհանրապես հաշտ չեմ այդ ցուցանիշների հետ, որովհետև կարծում եմ, որ 20 թվականի 44-օրյա պատերազմից հետո 21 թվականի պետական բյուջեն արդեն ինքը պետք է տրամագծորեն շատ տարբերվող մեթոդաբանությամբ կառուցվածքով, այո։ Իսկ մենք տեսանք, որ տեսեք, մեր մոտ խորքային մենք, այսպես ասած, տարածաշրջանային եւ պետական առումով շատ խորը ցնցումային իրադարձություններ են տեղի ունեցել 20 թվականից 21 թվականին, 22 թվականին, կապված նաեւ, ասենք,
բանակցային գործընթացի ռուս-ուկրաինական հակամարտություն 23 թվականին կապված Արցախի կորստի, այսինքն ես վերջի քանի տարիներ մենք խորքային ձախողումների շղթայի մեջ ենք ընդգրկված, բայց հարկաբջտային քաղաքականությունը վերջի 10-12 տարիների ընթացքում տրամաբանական այսպիսի աճերի ներքո գնում առաջ։ Մենք 21 թվականին պետքա վերցնենք ծախսային հոդվածները, ռեֆորմացիա ենթարկեինք, հանեինք այն տրադիցիոնալ, այսպես ասած, ոչ պոպուլար ծախսային հոդվածները, որոնք պատմության բանով մենք այսպես վերել ենք ու ժամանակների ընթացքում դրանցով չենք զբաղվել։ Մենք պետքա ծախսերը կրճատեինք, շատ ու շատ սոցիալական ծախսեր կրճատեինք և անգամներով ուղեինք դա օրինակ ռազմական ինժեներական կառույցների։ Դա կլիներ օրինակ կապիտալ ծախս, որակյալ կապիտալ ծախս։ Բայց սա մենք չենք արել, թե հիմա մենք 5 ու 9 դարձնում ենք 6 ու 6, դրանք գիտեք կարծածողը, նույնիսկ տնտեսագիտական, գիտելիքներ ունեցողը դա կարդում է և չի հասկանալու, թե դա մեր պետության համար ինչ է նշանակում կամ ինչ ենք ունենալու։ Աշխարհակահաղաղական էս խորը իրադարձությունների շրջանակներում, եթե քո հարկաբյուջետային քաղաքականությունը վերջի 10-12 տարիների ընթացքում ըստ էության չի փոխվել, վերցրեք ծախսային հոդվածները, խոշոր 10 ծախսային հոդվածների տոկոսային հարաբերակցություններով դրանց, այսպես ասած, էվալյուացիան։ Ոչ մի բան չի փոխվել։ Ես նույնիսկ հիշում եմ, որ այս տարվա բյուջեի նախագիծը երբել էին ազգային ժողով, այնտեղ Արցախի այս իրավիճակների փոփոխության հետ պայմանավորված ծախսեր ներառված չէին և իրենք ասում էին, որովհետև մինչ դա ինք մենք այս բյուջեն գրել, մենք չհասցրինք դա մշակել։ Իրականում կա, դուք նայեք պահուստային ֆոնդը, աննախադեպ պահուստային ֆոնդ կա, եթե չեմ սխալվում 94 թե 96 միլիարդ պահուստային ֆոնդ կա, դրա մեծ մասը ըստ էության իրենց բնորոշումներով դա Արցախի մեր հայրենակիցներին ուղղվող որոշակի սոցիալական ծրագրերին պետք է ուղղվեր, կարծեմ մոտորապես մի 15-ից 25 միլիարդի չափել բյուջետային տարբեր հոդվածներում այդպիսի անվանտակ որոշակի բաներ կա։ Համարենք, որ 90 գումարած 15-20 մոտորապես 100-110 միլիարդ ըստ էության 24 թվականի բյուջեյով նախատեսված է, բայց դրա մեծ մասը 90 միլիարդը օրինակ դա անդեմ է, դրա դիմաց գրած չի Արցախահայության կամ Արցախի հետ կապված որոշակի միջոցառումների ծրագիր։ Ստեղ էլ որոշակի շանտաժային բան եմ ես տեսնում, դա կախված է, թե Արցախահայությունը ինչպիսի վարկագիծ կդրսևորի։ Եթե մի բան է, ինչ որ դու գրում ես ծախսային հոդվածները ուղղում ես կոնկրետ, մի բան է, երբ որ դու մեծ մասը դնում ես պահուստային ֆոնդում և սպասում ես, տեսնես, իրենք ոնց իրենց կդրսևորեն և այդ փողը կծախսեն, թե չէ, սրանք բոլորը դատողություններ են ուղղակի։ Պան Անանյան, ես շնորհակալ եմ ձեզ զրույցի համար, հիշեցնեմ, որ ես զրուցում էի տնտեսագետ Դավիթ Անանյանի հետ, մենք կհանդիպենք, լավ եղեք։